Մուրացյան համալսարանական հիվանդանոցի էնդոկրին կլինիկան քաղաքացիական համագործակցության ցանցի հետ համատեղ երաշխիքորցական հիվանդանոցի օգնությամբ որոշել է քաղաքի թիվ 15 ավակ դպրոցներում անցկացնել դիաբետի դպրոցի հաշիվ դասընթաց։ Ինչու հենց դպրոցների եւ ինչու հենց դասընթացների հետ որոշվեց այս տարի անցկացնել այսօր, որովհետեւ այդ տարիքի երեխաները իրենց որվա մեծ մասը փաստորեն անցկացնում են դպրոցում երեխաների հետ, ձեզ հետ եւ դպրոցում դասարանում երեխաների միջև կապը եւ ջեր մտերմիկ մտնողը իմ կարծիքով ստեղծվում է համենայնիվս դասընթացների մասնակցությամբ եւ շատ ճիշտ կլինի, որ ցույցում մինիմում հնարավորության սահմաններում տեղյակ լինեք հիվանդության մասին եւ կարողանաք օգնել այդ երեխաներին զգալու իրենց եւ լինելու հասարակության լիարժեք անդամներ։ Ինչու հենց այսօրն է ընտրվել որպես դիաբետի թեմ պայքարի միջազգային օր, որովհետեւ նոյեմբերի 14-ին 1891 թվականին ծնվել կանադացի գիտնական Ֆրեդերիկ Պանտինգը, մի մարդ, ով հայտնաբերել էր ինսուլինը եւ դրանով փաստորեն մեծ բեկում մտցրեց շատ ծանր եւ նախկինում ավացուն համարվող հիվանդության շաքարային դիաբետի բուժման հարցում եւ 1922 թվականին հունվարին առաջին անգամ կատարելով իրիս կողմից հայտնաբերված ինսուլինի ներարկում 14-ամյա երիտասարդ երեխայի, ով տարապում է շաքարային դիաբետի ծանր ձևով, փաստորեն փրկել էր նրա կյանքը։ Այսպիսով կատարելով ունեցնում է բժշկության պատմության մեջ մեծագույն հայտնագործություն։ Ներկայումս պաշտոնական տվյալներով Հայաստանում կան մոտ 400 տիպ 1 շաքարային դիաբետով տարապող երեխաներ։ Իսկ ինչ է ընդհանուր առմամբ դիաբետը։ Նախ, դիաբետը դա այն վիճակն է, երբ որ օրգանիզմում ինսուլինը կամ ընդհանրապես բացակայում է, ինչը իհարկե վերաբերվում է տիպ 1 շաքարային դիաբետին, եւ կամ արտադրվում է ինսուլին, որը օրգանիզմը չի կարողանում լիարժեք ձևով յուրացնել։ Դրա համար գոյություն ունի դասակարգման երկու տեսակի շաքարային դիաբետ՝ տիպ 1 եւ տիպ 2։ Տիպ 1-ը, որի դեպքում ինսուլինի բացարձակ անբավարարություն կա օրգանիզմում, երբ որ օրգանիզմը ընդհանրապես ինսուլին չի արտադրում, եւ ցավոք սրտի տիպ 1-ը հենց դիաբետի այն տիպն է, որը հանդիպում է երեխաների մոտ եւ ունի շատ ծանր ընթաց։ Իսկ տիպ 2-ը շաքարային դիաբետը դա ավելի մեծահասակ մարդկանց մոտ հանդիպող հիվանդություն է, որի դեպքում օրգանիզմը ճիշտ է արտադրում է ինսուլին, բայց այդ ինսուլինի հյուրացումը օրգանիզմի կողմից խանգարված է։ Իսկ ինչի համար է օրգանիզմին պետք ինսուլին։ Ինսուլինը շատ կարևոր հորմոն է օրգանիզմում, որը օգնում է, որպեսզի մարդու ընդունած սնունդը, որը իր մեջ պարունակում է ածխաջրերը, հյուրացվի օրգանիզմի կողմից։ Իսկ չկա ինսուլին, ընդունած սնունդը իր մեջ եղած գլյուկոզայի պարունակությամբ չի հյուրացվում օրգանիզմի կողմից, եւ մենք ունենում ենք կարիալիչ գլյուկոզայի մակարդակի բարձրացում։ Շատ ներկայումս գրեթե աշխարհի բոլոր երկրներում այն ընդունված է համարել ոչ թե հիվանդություն, այլ կենսակեր, որովհետև դրա համար կան բավարար չափով միջոցներ, որոնք օգնում են, որպեսզի հիվանդը իրեն զգա հասարակության լիարժեք անդամ եւ ընդհանրապես ապրի լիարժեք կյանքով իր հիվանդության հետ միասին։ Եվ մենք ժիշկներս փորձում ենք անել այնպես, որպեսզի կոնկրետ երեխան ունենա այն միջոցները եւ այնքան դիրապետի իր հիվանդության բոլոր մանրամասներին, որ կարողանա համախառնել հիվանդությունը իր առօրյա կյանքին, իր ապրելակերպին եւ իր կյանքի ռեժիմին, եւ ոչ թե հակառակը, այսինքն որպեսզի հիվանդությունը չիշխի իրեն, այլ ինքը կարողանա դիրապետել իր հիվանդությանը։ Իսկ ինչ պետք է անի շաքարային դիաբետով հիվանդ երեխան ամեն օր։ Ցավոք սրտի ամեն օր շաքարային դիաբետով տարապող երեխան պետք է ստանա ինսուլին, օրվա մեջ մի քանի անգամվա ներարկումների ձևով։ Երեխան անպայման պետք է սնվի իր համար հատուկ նախատեսված հացային միավորներով։ Իսկ ինչ է հացային միավորը։ Հացային միավորը դա կոպիտ ասած սննդի չափման միավոր է, որը ցանկացած սննդի, որը իր մեջ պարունակում է ածխաջուր, սննդի տեսակի համար որոշված է, եւ յուրաքանչյուր դիաբետիկ երեխան շատ լավ տիրապետում է, թե սննդի ինչքան քանակությունը կամ հացային միավորը իր մեջ պարունակում։ Եվ երրորդը, ինչը անպայման եւ ամենօր պետք է կատարի շաքարային դիաբետով տարապող երեխան, դա օրվա մեջ 4-ից 6 անգամ այլ մեջ գլյուկոզայի մակարդակի չափումներն են։
Ինչ է իրականացվում է գլյուկոմետր կոչվող սարքի օգնությամբ, որոնք աշխատում են հատուկ տեստ երիսների ստրիպների միջոցով։ Ինչու է շատ կարևոր շրջապատող մարդկանց իմանալ շաքարային դիաբետի և ընդհանրապես դիաբետի նշանների մասին, որովհետև շաքարային դիաբետը ունի շատ սուր հարթություններ, որոնցից են օրինակ արյան մեջ գլյուկոզային մակարդակի կտրուկ անկումը, ինչպես նաև արյան մեջ գլյուկոզային մակարդակի շատ բարձրացումը, որոնք իհարկե պահանջում են տվյալ պահին կարողանալ ճիշտ կողմնորոշվել շրջապատում եղած մարդկանց և համապատասխան միջոցառումները արագ իրականացնել։ Հատկապես տվյալ պահին վտանգավոր է արյան մեջ գլյուկոզայի մակարդակի շատ ցածրանալը, շատ իջնելը, որը տվյալ պահին շատ ավելի վտանգավոր կարող է լինել հիվանդ երեխայի համար, այն առումով, որ եթե համապատասխան ճանաչում նրա սիմպտոմների տեղի չունենա, այսինքն այդ վիճակը չէ դիագնոստվի շրջապատող մարդու կողմից և համապատասխան օգնություն ցույց չտրվի, վիճակը կխորանա ավելի շատ, ընդհանուր միջև երեխայի գիտակցության կորստի։ Դրա համար ես կուզենամ, որ ցանկացած մարդ իմանա արյան մեջ գլյուկոզայի մակարդակի շատ ցածր լինելու դեպքում իհայտ եկող նշանները, դրանք են երեխայի թույլությունը, գիտակցության ուշադրության ցրվածությունը, ձեռքերի դողը, քաղցի կտրուկ զգացողությունը, սրտխփոցը, դեմքի վրա սառը քրտինքի իհայտ գալը և այլը։ Այսինքն, եթե ձեր շրջապատում կա շաքարային դիաբետով տարապող երեխա, որի մոտ դուք տվյալ պահին նկատում եք տվյալ քանդակները, անպայման պետք է շատ շտապ կատարել արյան մեջ գլյուկոզայի մակարդակի ստուգում, և եթե տեսնեք, որ արյան մեջ գլյուկոզայի մակարդակը բավականին ցածր է, պետք է դա շատ շտապ առաջին բուժօգնություն։ Իսկ ինչ է դա իրենից ներկայացնում։ Եթե երեխան դեռ ընդունակ է ինչ-որ բան կուլ տալու և ունի գիտակցություն, որ մենք կարող ենք օգնել երեխային տալով քաղցր հյութեր, քաղցր թեյ, տալով քաղցր ինչպես շարբաթ, կոնֆետ, քաղցր շաքար, թեկուզ մեղր, նույնիսկ եթե երեխան, այսինքն այնպիսի սննդամթերքներ, որոնք իրենց մեջ պարունակում են բավականին մեծ քանակությամբ մաքուր շաքար և ընդունակ են արյան մեջ գլյուկոզան շատ արագ բարձրացնելու։ Սա եթե երեխան իհարկե ունի գիտակցություն և ընդունակ է ուղ տալու, իսկ եթե երեխայի գիտակցությունը չկա, երեխան անգիտակից վիճակում է և ուղ տալու ընդունակություն չունի, արգելվում է այո տալ հեղուկ ցանկացած բան, որ ինքը պետք է կուլ տա, այդ դեպքում պետք է ընդամենը IT և նորդների առանքում դնել այս սոր կամ մեղեր կամ շաքարի ինչ-որ կտոր, այսինքն այնպեսի բան, որ վտանգ չկա կուլ տալու ասպիրացիայի, որպեսի երեխայի վիճակը ավելի չմարդասնենք դրանով։ Եվ իհարկե անհապաղ կապնվել բուժող բժշկի հետ և այլն, որովհետև ներկայումս մուրացան համասարանական հիվանդանություն հսկվող ցանկացած երեխա ունի հատուկ դիաբետիկի քարտ, որը ինքը պահում է իր մոտ, և նման էքստրեմալ իրավիճակներում մեծ մեր հետ օրինակ վերև ենք։ Իհարկե նման էքստրեմալ իրավիճակներում այս քարտը ցանկալի է, որ հետված է անուն ազգանունը, հակիրջ ինվորմացիա երեխայի մասին և ինչ օգնություն պետք է ցույցտալ, բժշկի անուն համարը պետք է գրված լինի, որ դու կարողանաք կապնվել համապատասխան մարդու հետ։ Եթե երկրորդ դժվար խնդիր, երկրորդ իհարկե վարդությունը, որը կարող է լինել, այլապես գլյուկոզային մակարդակի շատ բարձրացումն է, կանգապները այնի թուլություն, հոգնածություն և այլն, և եթե նորից չափում տեսնում եք, որ երեխայի շաքարը արյան մեջ բարձր է, տվյալ պահին կարող եք ընդամենը տալ հեղուկներ ջրի տեսքով, իհարկե ոչ քաղցր հեղուկներ, և երեխային իհարկե հարկե արյան մեջ գլյուկոզայի մակարդակի ցածր լինելուն, երբ որ ամեն ինչ կամ կարելի ասել ամենաշատը կախված է այդ պահի երեխայի կողքը բնդվող մարդու։ Մեծ էլի նաման բան չկա այդ երեխայի։ Եթե դուք հարցեր ունեք, մենք մեծ հաճիկով կպատասխանենք։ Ես ապարատը ինչ է ամիս ներկայացնում, ապարատը շատ հասարակ ձևով կարող է ցանկացած մարդապետ, չնայած երեխաները լավ գիտեն իրենց չափերը, ոնց են չափում, բայց եթե գիտակցություն չունի, դու կարող ես այս ապարատի միջոցով, ու մենք կարող ենք ձեզ ձեր ուշքերում ունենալու, եկել այս ապարատը թողնում ձեզ։ Ինչ
Իսկ շատ հայեշտ որ անսարակ է միջանդում ես է։ Ծակիչով ծակում ենք, մատը պահում ենք, ծակիչով ծակում ենք, ստրիպը դնում ենք մեջը, ստրիպը դնում ենք մեջը և ստե ինքը քաշելու հատկությունում է ստրիպը, պահում ենք այան վրեն, ինքը քաշումը ու ծույցը տարես, ոչ մի բան, ոչ մի բանի դեռ չի տարես, հասրակ ձեռնում ենք։ Չէ, ծակիշներ մենք չենք տվել մի պարզ պատճառով, որ ծակիշների ասեղները իրանք ընդհանրը յուրաքանչյուր չէ, ծակիչ նախատեսված է մի ոգու համար, բնականաբար դա մենք մի ծակիչ չենք կարող տալ, որ բոլոր երեխաներին դրանով չափենք, նույն սովորական լանցետներով առնարազվի օգտագործման դու կարող ես ծակել, տարբերություն չկա, ապարատը թույլ է տալիս այրում վերցնել նույնիսկ ձեռքի ափի ինչ-որ հատվածներից, այդ հնարավորությունը տալիս է, ունի շահագործման շատ հեշտ տեխնիկա, ընդհանրապես ցանկացած ապարատի հետ տուփով նախ լինում է որոշակի թվով ստրիպներ, որը մենք ձեզ տալիս ենք, յուրաքանչյուր ստրիպների յուրաքանչյուր տուփի մեջ լինում է հատուկ կոդ, և ընդ որում այդ կոդը խիստ սպեցիֆիկ է, և ամեն անգամ ստրիպների նոր տուփը բացելիս, որը հաջորդ տուփը բացելիս, ամեն անգամ յուրաքանչյուր տուփի մեջ լինում է հատուկ կոդ շտրիխ, որը պետք է ամեն անգամ նոր տուփ օգտագործելու դեպքում այդ շտրիխը տեղադրել ապարատի մեջ, հակառակ դեպքում ինքը չի աշխատի, այսինքն նոր տուփը ստրիպների նախորդ կոդով երբեք չի աշխատելու։ Ինքը տեղադրում է մի ողջի ստրիպ, որի վրա գրված է կոդ, և կոդն էլ գրված է այս տուբուսի վրա, պետք է դրանք անպայման իրար համապատասխանեն, ընդ որում երբ որ ստրիպը դուք մտցնում եք ապարատի մեջ, սլաքներով ցույց է տրված ինչ ուղղությամբ գրվում է էկրանի վրա կոդ, և այդ կոդը պետք է համապատասխանի տուբի վրա գրված կոդի։ Ինչպես այսինքն օգտագործում են համերը մի անգամ, օգտագործումից հետո թափվում է, ինչ-որ նորմալ 6-ից 3-ից 6-ից 5 ու 5 6, բայց ամեն դեպքում ցանկացած երեխայի դեպքում այդ նույն շատ ցածր ու շատ ցածր ավելի շուտ մակարդակը խիստ ինդիվիդուալ կարող է լինել, կարող է մի թվի դեպքում մի հիվանդ ունենալ հիպոգլիկեմիայի ասպիրալյան մեջ շատ ցածր մակարդակի ժուկոզայց ցածր մակարդակի նշաններ, նույն թվի դեպքում ուրիշ հիվանդը կարող է չունենալ, դա իհարկե շատ սպեցիֆիկ է։ Շատ կարևոր հանգամանք է, եթե կարող երեխան իրան շատ պատրաստվում, կամ չափում է շաքարը շատ բարձր ցույց տալիս, այդ դեպքում կարևոր է մեր տեսնել երեխան դրանից առաջ քաղցրկելն է, մատների վրա քաղցրի հետքեր կան, եթե լինում է, այդ դեպքում շատ բարձր թիվ է ցույց տալիս գլյուկոզը, լվանում եք սովորական ջրով լվանում եք, որ նորից վերցնում եք։ Այսինքն չափումը պետք է լինի մաքուր, լվացրած, չորացրած մաշկի վրա։ Ապարատը երազ բարեգործական հիմնադրամը տալու է դպրոցին, այն մնալու է դպրոցի բուժկետում, անհրաժեշտության դեպքում իհարկե շատ օգտակար ծառ է։ Ձեր առաջնորդը կա, որ զանգին ձեզ պետք լինի, ձեզ ազմակերպությանը։ Անպայման հետո կարող է ինչ-որ տեխնիկական խնդիրներ են ապարատի հետ կապված, ինչ-որ էկրանին հայտնվում են տարրեր, որոնք մեզ կողնորոշիչ տարրեր են համարվում, ինստրուկցիայի մեջ գրված է էկրանի վրա հայտնվող որ տարը ապարատի հետ կապված ինչ անսարքության մասին է խոսում, շատ ճիշտ կարելի է այդ ինստրուկցիայով որոշիչ, թե ինչ խնդիր կա։ Շատ կարևոր է ֆիզկուլտուրայի դասատուները իմանան, որ այդ երեխաները կարող են մնացած երեխաների նման մասնակցել ֆիզկուլտուրային, ոչ մի բանով հետ չեն ուղղակի նախորդ զգուշացված լինեն, որ երեխան դիաբետ ունի, եթե ինչ-որ գլյուկոզայի անվան նշաններ նկատվեն երեխայի մոտ, ասենք դող, քրտինքի դեպքում
կամ երեխայի բուժկետ գլյուկոզայի մակարդակը որոշեն, եթե ցածր լինի, նոր համապատասխան օգնությունը ցույց տա։ Ամեն դեպքում առանց որոշումի չի կարելի։ Ամեն դեպքում իհարկե երեխայի հնարավորություն չկա, ամենակարևորը նշաններ կան, երեխան ուշագնացել, ամենաճիշտ է դրուպան, եթե թեկուզ բարձր լինի գլյուկոզան, եթե երեխան անգիտակից է, ինքը դիաբետ ունի, մենք այդ դեպքում անպայման վերանանք հասնենք։ Թեկուզ շատ բարձր թիմ լինի, այդ շատ բարձր երեխա։ Եթե չգիտեք, եթե չգիտեք, ուղղակի քարտը բացում եք, տեսնում եք, որ անգիտակից բարգած է, մենք այդ դեպքում առանց վախենալու սոկին տալիս, կոնֆետ ենք տալիս։ Ամենայնպես ցածրից ավելի են բարձր, որովհետև ցածրը ավելի սուր վիճակ է, երբ ավելի սուր բանը առաջացնեն երեխայի մոտ, քան թե ասենք մի քիչ ավելի երկար տևող բարձր վիճակ, բայց բարձրը ունի իհարկե իր հետևանքները, չէ, իր հետևանքները ինքն էլ համարվում է բարձրություն, բայց ավելի վտանգավոր է տվյալ պահին ավելի այլոց որի հիմքում առաջի հերթին նկատի ժառանգական նախատրամադրվածությունը, այսինքն օրգանիզմը ծնվում է նախապես նախատրամադրված տվյալ հիվանդության նկատմամբ։ Եվ եթե միջավայրում դինում են ինչ-որ նպաստող բացասական գործոններ, դա կարող է լինել ստրեսային իրավիճակ, դա կարող է լինել մի շարք վիրուսային ինֆեկցիաներ, այսինքն գործոններ անբարենպաստ, որոնք կհրահրեն և կստիպեն, որպեսզի այդ ժառանգական նախատրամադրվածություն ունեցող օրգանիզմում հիվանդությունը զարգանա։ Իսկ որտեղ մենք քուրս կինը հիվանդ է, ինքը շատ հարուստ, մի երեխան տղան հիվանդ էր, հիվանդացավ, շատ շատ սուր մահացավ, իհարկե, երկրորդ տղան չէ։ Արտադիր չի, եթե ծնողներն ունեն, թեկուզ եթե երկու ծնողներն են ունեն տիպ 1 շաքարային դիաբետ, էլի արտադիր չի, որ երեխաները անպայման ծնվեն շաքարային դիաբետ։ Շատ քիչ դիետայից կա առաջինը, ասենք չուտի, չի ուտում, որ չճանա շաքարային դիաբետը, շատ քիչ դիետայից ոչ չի կարող առաջանալ։ Իսկ դի Ավելացնելով, այսինքն ճիշտ ծննդակարգ, բանալի քաշը, բալանսվելու,
Իսկ տիպ 1 շաքարային դիաբետի դեպքում ցավոք սրտի կանխարգելիչ ոչ մի բան չունի։ Այսինքն չկա։ Չէ, կանխարգելիչ նկատի ունեմ, այսինքն մի բան, որը մենք անենք, որպեսզի դրյալ երեխայի մոտ տիպ 1 դիաբետը չսկսվի։ Ցավոք սրտի։ Ուժում եմ միայն ինսուլիններով, հիմարած կորին, պարտադիր է ֆիզիկական ակտիվությունը եւ ինչպես ընդդակարգին նորից։ Նո ուզում եմ նաև ցես մի քանի խոսքով ներկայացնեմ տիպ 1 շաքարային դիաբետի առաջ հիմնական սիմպտոմները, այսինքն թե դուք ինչով կողնորոշվեք, որ տվյալ երեխայի մոտ կա շաքարային դիաբետ, որը դեռ հայտնաբերված չէ, որովհետև շատ դեպքերում, եթե տիպ 1 դիաբետը նախ սկսվում է շատ հանկարծակի, շատ արագ զարգանում է, ու շատ արագ կարող է բերել գիտակցության տարբեր աստիճանի հանգամանքների, ու շատ լավ կլինի, որ մարդիկ ճիշտ ժամանակին կողնորոշվեն, ճիշտ ժամանակին դիմեն համապատասխան ուսումնասիրություն, այլ մեջ շաքարը ստուգվի, հաստատվի կամ շղթվի տվյալ դիագնոզը, որովհետև այդեմ վերջնում դեբյուտի փուլում ինքը շատ ծանր է եւ կարող է նույնիսկ համապատասխան երկրների Ուրեմն տիպ 1 շաքարային դիաբետի հիմնական նշաններն են երեխայի մոտ արտահայտված ծարավի զգացողությունը, արտահայտված հաճախամիսությունը, մարմնի քաշի կորուստը շատ կարճ ժամանակահատվածի ընթացքում, իհարելը, հյուծվելը, ընդհանուր թուլությունը եւ այլն։ Այսինքն, եթե երեխայի մոտ կա հաճախամիսություն, ծարավի արտահայտված զգացողություն, գիշերամիսություն, գիշերային անմիզապահություն, ըստ դրան երեխան կարճ ժամանակահատվածում կորցրել է զգալի քաշ, ունի ընդհանուր թուլություն եւ այլն, ուրեմն այս դեպքում շատ ցանկալի է, որ անպայման ստուգվի երեխայի մոտ շաքարի մասնակցությունը։ Իսկ երեխայի մոտ սկզբնական 5 տարեկանից զգացի ոգեր թուլացավ, սկզբում չկարողացավ գտած հիվանդանոց մասական տարան, դրանց հետո տեսողությունը նորի պատացա, նոր մածակ ու ինքը շաքարում չէ։ Իսկ տես մի հարի բան չկա լինի մոտ։ Դու կարող ավելի շուտ եք հայտնաբերել, չի հասցել շատ մի հարի, որովհետև Բայց սկզբնական շրջան մեկ երկու ծանր փուլ տարավ, ոգիր է լրիչ կարողացավ քայլել, գրկաց հայրը տարավ և տեսողությունը կորցրեց հետո, բայց վերականգնվեց տեսողությունը, այդ երկուսն է վերականգնվեց։ Ամբողջ կյանքի ընթացքում եւ համապատասխան ճիշտ նուսննդակարգի, իրեն ինքնահսկման չափումների ժամանակին, ճիշտ ներարկումների միջոցով եւ ֆիզիկական ակտիվությունը իհարկե ճիշտ պահպանելու միջոցով կարելի ապրել բավականին երկար, զբաղվել ապրել լիարժեք կյանքով, հասնել բավականին մեծ արդյունքների, ինչպես օրինակ շատ հայտի մարդկան, որոնք նա ասեմ օրինակ Շերոն Սթոունը հայտի երասանուհի, ով նույնպես տարանում է տիպ 1 շաքարային դիաբետով, բայց իր կյանքում հասնել բազմաթիվ հաջողությունների։ Կան նաև շատ հայտնի սպորտսմեններ, ովքեր նույնպես հասել են շատ բարձր հարցունքների ունենալով տիպ 1 շաքարային դիաբետ։ Այսինքն երբեք տիպ 1 դիաբետը չպետք է խանգարի երեխային ապրել լիարժեք կյանքով, ունենալ նպատակներ եւ հասնել իրենց նպատակներին ու երազանքներին։ Այսինքն հիվանդները միշտ խուսափում ինսուլինից։ Հիվանդների մոտ կա թյուր կարծիք, ընդհանրապես մարդկանց մոտ կա սխալ կարծիք, որ ինսուլինը դա բաց է, ինսուլինը դուրսից տալիս ենք, ուրեմն դա կվնասի օրգանիզմի, կվնասի ներքին օրգաններին եւ այլն, այդ կարծիքը ընդհանրապես տարածված է հասարակության շրջանում, բայց ուզում եմ ասել, որ այն ինսուլինը, որը ստանում են մեր հիվանդները, դա հենց մարդկային ինսուլինն է, այսինքն ինսուլին, որը արտադրվում է մարդու օրգանիզմում, իսկ այն նյութը, որը արտադրվում է սեփական օրգանիզմում, չնայածվում է թերսից, այն չի կարող դնել վտանգավոր, չի կարող վնասել օրգանիզմին, քայքայել ներքին օրգանները,
Մի ավելին կարող եմ ասել, որ տիպ 1 դիաբետի դեպքում երկու օրգանիզմը ընդհանրապես ինսուլին չունի, իսկ ինսուլինը կյանքի համար կարևորագույն հորմոն է, բնականաբար ինքը պետք է այն ստանա թերսից։ Միանշանակ, այսինքն ալտերնատիվ գործուն չունի։ Եթե չունի ինսուլին, իսկ կա պատրաստած ինսուլին, որը մենք կարող ենք տալ թերսից, ուրեմն մենք պետք է տանք թերսից։ Այսինքն խուսափել ինսուլինից ուղղակի անիմաստ է։ Մարդկային ինսուլին, այսինքն ինսուլին, որը իր սպիտակուցների, որը իր ամինաթթվային հաջորդականությամբ, քանի որ ինսուլինը սպիտակուց է լրիվ, համապատասխանում է մարդու ուղղակի մարդաձևով ինսուլին։ Գենային ինժեներիայի մեթոդով, այսինքն մարդու դնթն, որը պատասխանատու է ցանկացած սպիտակուցային նյութի սինթեզի համար, վերցնում տալիս է Escherichia coli-ին, որը այդ դնթի հիմքի վրա սկսում է արտադրել մարդու օրգանիզմի ինսուլինը։ Այսինքն ինսուլինը ավելորդ տալ մենք ուղղակի չենք էլ կարող, որովհետև եթե կարիք չունի այս մարդու, մենք իրան ինսուլին տանք, ինքը կգրի հիպոհիդրոզ։ Այսինքն հնարավոր չի տալ ինսուլինը, կարիքը չունի։ Դիաբետը կարող է հասունանալ մաշկը։ Եթե ինսուլին դեկ երկու անգամ սկսվում, ինքը չի կարող հրաժարվել ինսուլինից։ Ճիշտ է, որ եթե օրգանիզմը մի անգամ ինսուլին տվես, նա նախտել միջի մի քիչ չի պետք ապտոմա ինսուլին տվել։ Հնարավոր է դադարեցնել։ Ուրեմն նորից առանձնացնեմ տիպ 1 եւ տիպ 2 դիաբետները։ Տիպ 1 դիաբետ, երբ որ ի սկզբանե հենց թերվեց ախտորոշումը տիպ 1 շատ հարավ դիաբետ, հիվանդը կարիք ունի այդ պահից սկսած իր ամբողջ կյանքի ընթացքում ստանալ ինսուլին, հակառակ պարագայում մենք կկորցնենք հիվանդին։ Իսկ տիպ 2 շաքարային դիաբետի դեպքում սկզբնական շրջանում, երբ որ հիվանդը կարիք չունի ինսուլինի եւ շատ հանգիստ կարող է խմելու ձեւով ստանալ հավեր եւ կարգավոր է այնամեջ գլյուկոզային ակնարկը, մի առ ժամանակ հետո տիպ 2 դիաբետով տարապող հիվանդի օրգանիզմում եւս կարող է զարգանալ ինսուլինային անբավարարություն եւ տվյալ դեպքում, երբ որ բժիշկը գտնում է, որ տվյալ հիվանդին եւս անհրաժեշտ է տալ ինսուլին, ուրեմն տալիս է ինսուլին, այսինքն ինսուլինը չի առաջացնում օրգանիզմում կախվածություն եւ այլը։ Եթե մենք տալիս ենք այն ինսուլինը, կամ սիտուացիաներ տիպ 2 շաքարային դիաբետի դեպքում, երբ որ մենք նախ ընդունում ենք սկսել ինսուլինային բուժումով, հետո անցնել նորից հավելով բուժման, բայց ոչ երբեք տիպ 1 շաքարային դիաբետի դեպքում, երբ որ ելի ենք ճշտում սկսում ենք ինսուլինով եւ ամբողջ կյանքում պարտադիր բուժումը անցկացնում ինսուլինը, որովհետեւ այլ դրանք չկա։ Իսկ տիպ 2-ի դեպքում, որը համարվում է ինսուլինային հարաբերական անբավարարության հիվանդություն, այսինքն հիվանդի օրգանիզմն ապտադրում է ինսուլին, բայց ինչ-ինչ պատճառներով այդ ինսուլինը չի իր երեխան հիվանդացել մինչև սեռական հասունացման շրջանը, մտածում են մարդիկ ամենայն դեպս, ոչ բժիշկներ, որ եթե երեխան հասնի սեռական հասունացման շրջանի եւ անցնի այդ շրջանը, շաքարային դիաբետը կանցնի, բայց պրակտիկայի նմանություն չի եղել։ Չի եղել, այսինքն հանցել է, իսկ դա կարող է ազդեցություն գործել, ասենք սեռական հետագասերում դիվանին։ Չէ, շաքարային դիաբետով տարապող հիվանդները աղջիկ ասենք կարող են հանգիստ ամուսնանալ, ունենալ երեխաների, իհարկե հղիության ընթացքը մի փոքր տարբերվում է առողջ հղի մոտ հղիության ընթացքի, ունի իր բարդությունները, պետք է ավելի ուշադիր լինել, ավելի հետևողական լինել, չափումները կատարել ավելի հաճախակի վրա այլը, բայց ծնվել, բայց հավանականությունը շատ մեծ է, որ երեխան կծնվի առողջ, որ երեխան կծնվի առողջ։ Ասում է տղամարդկանց վրա այն իմաստով, որ իհարկե եթե կոմպենսացված չէ շաքարային դիաբետը եւ ինքը կարաճացնի հաշտություններ եւ պոլինեյրոպաթիաներ եւ
ցանկացած տիպի դիաբետի դեպքում միշտ առնում են հազվում է տիպ գլյուկոզայի մակարդակը կանգանում է եղել, հաղթությունը միշտ է առաջանում է, թե սեռականի հետ կապված բարդությունը, թե սրտի հետ կապված բարդությունը, ունի, ուղղակի դրանք ուշ են ար Եթե կոմպենսացված է եղել, ինքը իսկ ասենք տիպ 1 դիաբետով երեխան, ինսուլինը թերապիան ճիշտ ստացել է, բան քիչ է հիպոգլիկեմիաներ տարել, այդ դեպքում բարդությունները ավելի ուշ է զարգանում։ Այսինքն տիպ 1 դիաբետը եղել է ինչ-որ բան չի, դիգավոր չի, որ իրանք չեն կարող ամուսնանալ երեխաներ ունենալ, այսինքն շատ հանգիստ նրանք կարող են ամուսնանալ երեխաներ ունենալ, ու այլ եմ կրկնում բոլորովին պարտադիր չի, որ 100% դեպքերում նրանք ունենան ձիավետով տարապող երեխաներ։ Կա իհարկե շարանգման որոշակի տոկոս, այն դեպքում տարբեր է շարանգման տոկոս, այնպես է տարբեր է երբ մայրն է հիվանդ, երբ հայրն է հիվանդ կամ երբ երկու ծնողներն են հիվանդ, բայց այլ եմ կրկնում 100%-ով չի շարանգման։ Հացային միավորին համապատասխան իրենք ինսուլիններ են ստանում, ինսուլիները ենթաստամոքսային կերծի վրա քեր ծանրաբեռնվածություն առաջացնել, դա տիպեկ դիաբետի դեպքում, բայց ընդհանուր առմամբ սնվելը մինչև հիվանդության զարգանալը էական դեր չունի։ Իսկ տիպ երկուսի դեպքում իհարկե ունի նշանակություն, որովհետև եթե կա ժառանգականություն, այսինքն շատ մոտ ազգականների մոտ կա շաքարային դիաբետ, եթե կա մարմնի հավելյալ քարսակ իրական երջնշում եւ այլն, ցանկալի սահմանափակել քաղցրավենիքների օգտագործումը, որովհետեւ դրան նույն բանի մասին է այսինքն եթե շատակերությունը արդյունքում բերում է մարմնի հավելյալ քաշի զարգացման, ինչն էլ համարվում է տիպ 2 դիաբետի համար զարգացման ռիսկի գործոն, բնականաբար կողմնակի ձևով ինքը հանդիսանում է ոնց որ ռիսկի գործոն, որպեսզի եթե կա նախադրամատրվածություն շարունակական, որպեսզի հիվանդումը զարգանա տիպ 2 դիաբետ։ Ամեն դեպքում բոլորին խորհուրդ է տրվում սնվել ճիշտ սննդակարգով, որովհետև մենք մեր դիաբետիկ երեխաներին ասում ենք, որ դուք սնվում եք ոչ թե խիստ ռեժիմով, այլ դուք սնվում եք ճիշտ, այսինքն նրանք օգտագործում են ճիշտ սնունդ, օրվա մեջ մի քանի անգամ չափավորված, չափավորելով այդ նույն արագ հյուրացող ածխաջրերը, որոնց շարքին են պատկանում քաղցրավենիքները, կոնֆետը, թփածքները, պեսունյաները եւ այլն, ու բոլորին խորհուրդ է տրվում իհարկե սնվել ճիշտ սննդակարգով, պահպանել քաշը, հատկապես եթե մեծահասակների մոտ կան ռիսկի գործոններ դիաբետի զարգացման դիաբետով հիվանդները շատակերություն հիմնական է դիպան, ինչ-որ կլինիկական նշան է անվանում, եթե շատակերություն է, քանի որ գլյուկոզայի մակարդակը բարձր է, ու այդ գլյուկոզան չի հասնում բջիջների նսվածներին, այդ բջիջները ազդակ են հաղորդում ուղեղին, որ սոված է, նորից մարդ անընդհատ ուղեղից գալիս է ստամբոլ, որ ուզում է ուտի, ու անընդհատ շատակերությանը։ Այսինքն նսվածները բջիջները սովում են, այսինքն քաղց ունեն, դրա համար բերում են շատակերություն։ Շատ շնորհակալություն, ղեկավարության կարող եք ասել, արտակարգ նախաճաշի ձևով մարդկանց ներկայացնելու համար, հարցերի պատասխանները հանգիստ, ոնց որ նախորդ ձայնագրված դնեին։
շատ շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն, շատ շնորհակալություն, շատ շնորհակալություն։ Ալիք մենք ֆորմաչային գլյուկոզային մետրոպի արյան մակարդակ որոշի արյան գլյուկոզային մակարդակ որոշի արյան մեջ ընդհանրապես շաքարային դիաբետը ինքը քրոնիկ հիվանդություն է, ինչպես գիտենք, եւ բոլոր հիվանդությունների նման իրան բնորոշ է եւ քրոնիկ պարտությունների առաջացում եւ սուր պարտությունների առաջացում։ Քրոնիկ պարտությունների կլինիկական դրսևորումներում դուք չեք հանդիպել ձեր պրակտիկայում։ Դուք հանդիպել եք սուր պարտությունների հիմնականում հիպոգլիկեմիաների հետ։ Ինչպեսի երեխա։ Ասենք սուր մենակ հիպոգլիկեմիայի ժամանակ երեխաների։ Ուրեմն ասեմ նաև, որ սա գլյուկոմետրն է։ Մենք նվիրել ենք ձեզ նաև գլյուկոմետր, կարող ենք ցույց տանք, թե ինչպես է գլյուկոմետրը պետք աշխատի։ Գլյուկոմետրը ունի դեպ, ահա, ստրիվորանք եթե միացնում ենք, սա փակա։ Ներեցեք մինչև այդ սարքածն օգտագործելը հարց կարելի է դառնալ։ Ժառանգաբարքը խանցում է շաքարախտ։ Ահա, շաքարախտը ժառանգական հիվանդություն է, ընդհանրապես շաքարային դիաբետը համարվում է պոլիֆակտորիալ հիվանդություն, այսինքն ժառանգական նախադրամատիվացինը պարտադիր է։ Գործում է կա։ Եվ այո, ժառանգական նախադրամատիվացինը պարտադիր է, բայց նաև պետք է պարտադիր պայմաններ, որ ուղի հիվանդը փակեն հաճորը, ստեղորի ապրման ծրագիրը ներկայացնել։ Ինչպես դրաստիկ հաստատ նախաձեռնող հոգի ապրել, բայց հայտնի միայն 10-ի մոտ կարա առաջանա դիաբետ։ Այս հաճախը կարելի է ասել, որ ինքնաբերական ժառանգանումը 1-ի մոտ առաջանում է դիաբետ, այսինքն ժառանգական նախադրամատիվացումը պարտադիր է, բայց միաժամանակ չի կարելի ասել, որ եթե ինքը ունի, ուրեմն հաստատ իրեն երեխաներ ա ունենալու։ Ինչի՞, որովհետև կարող է դիաբետիկ երեխային նայում են սերունդներով մի քանի սերունդ հետ ընկնում եւ հայրական եւ մայրական կողմից ոչ մի դիաբետիկ չկա, բայց առաջին մուտացիան գենը, մուտանտիանը երեխան ա եւ իր մոտ առաջինը հայտնաբերվում։ Այսինքն ասել, որ եթե երեխան ունի հաստատ նաև իր երեխան ունենա կամ հաստատ ծնողների մեջ փնտրել, դա չի կարելի։ Հա, բայց ինքը ժառանգապես իր չէ, եթե ասենք մեծ ուրեմն եթե եթե մեծ տարիքում ունեցել, դա խոսում ենք մեկ երկրորդ տիպ շաքարային դիաբետի մասին, եւ ապացուցված է, որ երկրորդ տիպ շաքարային դիաբետի դեպքում ժառանգական ժառանգվելու հավանականությունը ավելի մեծ է, քան առաջին տիպ։ Կոմետրերը ունեն իրենց հետ չի, որը տեղադրվում է չիպի վրա կա կոդ։ Այդ կոդը նույն պետք է համապատասխանի ստրիպերի կոդի հետ։ Դուք հակառակը միացնելու սկզբում գրում եք կոդը, դուք նայում եք, որ համապատասխանի։ Հակառակ դեպքում կարող է չափելի սխալ տվես։ Կամ չի չափի։ Սա պարունակում է 50-ած ստրիպ։ Գլյուկոմետրը միացնելիս գալիս է ստրիպի նշանը։ Ստրիպի նշանը, որը նշանակում է պետք է միացնել։ Ստրիպը տեղադրում ենք այս հատվածում։ Եթե միանում եք ձայնը գալիս, ցույց է տալիս կոդը։ Եվ արյունկաթիլի նշան է։ Երեխաները յուրաքանչյուր դիաբետիկ երեխա ինքը ունի գլիչներ, ծակիչ, որոնք իրենք ծակում են, եւ արյունկաթիլը քաշում։ Եվ որքան է։ Ինչ։
Առողջ մարդկանց համար, եթե ձյավեցիք հիվանդել, իրենցքով թվերը դիապազոնը ավելի վերնանում։ Բայց հիմա նույն բանը, եթե ասում ենք այլանջոշման ժամանակ, կամաք, որ ասենք ավելի այդ օրգանիզմը դրան ավելի հարմարվել, ա ու լավ ասում։ Բայց հիմա եթե կարող ենք մեկի մոտ 6 ա եղել, 6 ու կես ա, բայց իր համար ինքը ունի վատ ասում, պետք ա լինի 7, այսինքն իր օրգանիզմի համար 7-ն ա նորմալ, արդեն համարն ա։ Հիմա ես կխոսեմ հիպոգլիկեմիաների մասին։ Ընդհանրապես համարվում ա, որ հիպոգլիկեմիայի մասին կխոսենք այն ժամանակ, երբ որ գլուկոզան այլ մեջ լինի 3-3 միլիմոլ լիտրից ներքև։ Բայց հնարավոր ա, որ երեխան հիպոգլիկեմիայի նշաններ ունենա, այսինքն կրտնի, գունաթափվի, ինքը սկսի քնկոտանալ, բայց գլուկոզան դուք որոշեք 7, այսինքն չի կարելի միայն հիմնվել գլուկոզայի թվերի վրա։ Որովհետև հնարավոր է, որ երեխայի մոտ երկար ժամանակ գլյուկոզան այան մեջ ավել է 10-9, այսինքն օրգանիզմը հարմարվել է այդ թվերի։ Եվ եթե օրգանիզմ գլյուկոզան այան մեջ 9-ից իջնում, ասենք 6-7, ինքը դա ընկալում է որպես հիպոգլիկեմիա, ու նույն կլինիկական նշաններ դրսևորվել են։ Նու կարա դու հանդիպել տարբեր տեղերից, որ եթե 3-3-ից իջնում է, ապա մենք խոսենք հիպոգլիկեմիայի մասին, բայց չէ, միայն գլուկոզայի մակարդակը դեռ քիչ է, որպեսզի ասենք երեխայի մոտ հիպո չի, ասենք չափեցի 7-ը, ասենք չէ, հիպո չի, ուրիշ ինչ-որ բանի մասին մտածենք, ուրիշ խնդրի մասին մտածենք, հասկանալի է։ Իսկ ասենք ավելի վտանգավոր է, որ մեզի մեջ ա լինում, թե այլյան մեջ ա շաքարի տոկոսը բարձր լինում, թե լինում ա, որ երկու դեպքում է իրար հավասարալի։ Ընդհանրապես կա երիկամային շնամք այսպիսի հասկացողությունը, այսինքն երբ որ գլյուկոզայի մակարդակը այլյան մեջ բարձրանում է 160 միլիգրամ տոկոսից, ինքը երկամ է 160 միլիգրամ տոկոս, այսինքն դա ուղարիշով 8 են արդեն մեզով գլյուկոզան բաց թողնում, դա օրգանիզմի պաշտպանողական կարելի ասել ռեակցիաներից մեկն է, որ ինքը դուրս է բերում, որպեսզի գլյուկոզայի մակարդակը այլան մեջ նորմալանա։ Այսինքն եթե նաեւ չի մեզի մեջ լինի շաքար, այլան մեջ լինի նորմալ, վտանգը նրանում է, որ բացր է շաքարը, այսինքն եթե կա երիկամներ, արդեն մեզում արդեն պետք է մտածել, որ այան մեջ ավելի իսկ այլան մեջ միլիմոլ լիտրերով, ասենք ու կապված չի, որ եթե մեզում 1% գլյուկոզա հայտնաբերվեց, ուրեմն այլան մեջ գլյուկոզայի մակարդակը բարձրացել է 10 կամ 12, բայց եթե մենք խոսում ենք գլյուկոզուրիայի մասին, այսինքն մեզի հետ գլյուկոզան դուրս է գալիս, արդեն պետք է մտածել, որ այլան մեջ գլյուկոզայի մակարդակը բարձր է, չհաշված կան սինդրոմներ, որոնք ուղեկցվում են նորմոգլիկեմիայով, բայց ուղղակի դա երիկամային արդյունք ունի պամպոնի համապտանշի ժամանակ, երբ որ կա պրոստը գլյուկոզա, երիկամները դուրս են տալիս գլյուկոզան, բայց մեր այլան մեջ նորմալ է գլյուկոզան, դա արդեն երիկամային խնդիր է, դիաբետի հետ կապ չունեցող ընդհանրապես։ Ամեն դեպքում դուք դիաբետը կհասկանաք, որ դիաբետը հասկանական նշաններ, այսինքն դրանից, ասենք եթե շաքարը բարձր եղա, սրտի աշխատանքը կվատանա, ճնշումը կբարձրանա։ Ճնշման բարձրացում կամ սրտի աշխատանքի վատացումը հիմնականում տախիկարդիայի հիպոգլիկեմիաների ծանգացած ստրես օրգանիզմին
որպեսի հիպոգլիկեմիայից դուրս կա, ինքը ստրես համակարգը ակտիվանում է, որպեսի պաշտպանողական համակարգը, ստրես ապահովող համակարգը, այսինքն դա իրանից մեջ ներառում է սիմպատոադրենալային համակարգի ակտիվացումը, իսկ սիմպատոադրենալային համակարգի ակտիվացումը եւ զարկերական ճնշման բարձրացմանը եւ տախիկարդիայի առաջացմանը եւ մարմնում դողի եւ քրտնարտադրությունը, իսկ փոքր հասակում դուք կարող եք նույնիսկ ունենալ լարվածություն, յանտային կերկրկրվածություն, դա այլ ագրեսիվություն, դա հիմնականում սիմպատոադրենալային համակարգի ակտիվացման հետևանքով է առաջանում հիպոգլիկեմիայի ֆոնի վրա։ Հասկանալի է, այդ բնորոշ է, հիպոգլիկեմիաներին բնորոշ է։ Ընդհանրապես հիպոգլիկեմիան մենք բաժանում ենք հիպոգլիկեմիկ վիճակ, պրեկոմա և կոմա։ Հիպոգլիկեմիկ վիճակի ժամանակ ուղղակի երեխան ունենում է թող, քրտնարտադրություն, քուրություն և ուշադրության կենտրոնացնելու խանգարում։ Պետք է անել այդ բան, եթե դասղեկը կամ ուսուցիչը ասում է, որ երեխան ինչ-որ կանգատներ ունի, ապա պետք է պարտադիր գլյուկոմետրով չափել շաքարը։ Ես ասեցի, կարող է լինի 7, բայց դա օրգանիզմի կողմից ընկալվի որպես հիպո։ Եվ զգում եք, որ կլինիկական նշանները կա, ոչինչ, դուք բայց շաքարը մի քիչ բարձրը դա, ոչինչ, դուք տվեք ինչ-որ քաղցր բան ուտելու կամ խմելու, քանի դեռ երեխան հնարավորություն ունի ծամելու կամ խմելու։ Դա կլինի հիմնականում շուշա կոնֆետը, մի բաժակ սոկ, կոկակոլա, շատ լավ պատասխան, շատ լավ պատասխան, բանան կարող եք տալ ձեռքի տակ, ինչ-որ մեջ են լինի, ինչ-որ կա, էլի ձեռքի տակ։ Շաքարի ժամանակ անոթային ատերը բարակում են։ Հա, հեսակ ասեմ։ Հա, իհարկե, դա քրոնիկ բարդությունների մեջ է մտնում, քրոնիկ ծածկերի մեջ է մտնում։ Ու կամ բուրաբա, ինչ-որ կլինի ձերքի տակ, անպայման տվեք ու անպայման զանգել բուժող բժշկին, որ այդ քարտերի մեջ կա անպայման տրված բուժող բժշկի համարը։ Եթե ճիշտ ժամանակին օգնություն չտարբերվի կամ երեխան ինքը իրեն չկարողանալ ճիշտ օգնություն տալ կամ ինչ-որ կոմպլեքսավորվի դան չամիջոցովան, ինչ է լինելու, ֆրեյկոմա, հետո կոմա, ինքը շատ արագ է զարգանում, կոմայը շատ արագ է, իսկ կոմայի ժամանակ ընդհանրապես ոչ մի ռեակցիաներ չի լինելու, այդ ժամանակ անպայման պետք է շատ արագ զանգել շտապօգնություն, գլյուկոզան չափել ու իրեն բուժող բժշկին զանգահարել ու մի հատ փոքր խորհուրդ, որ կարելի է կողքի թեքել երեխան և այդի ու ատամների արանքում քաղցր ինչ-որ մի բան դնել, կողքի թեքել, որպեսզի հանգած չխեղդվի ու անպայման արդի ու ատանների արանքունեց, որ ինքը ստեյից վերանի խորոչի ծախեն, դիմա գլուկոզայի ներծծում։ Բայց գլուկոզայի ներծծվելով կարող է երեխան կամած ուշքի կալ մինչև շտապօգնության հասնելը։ Ու հաճախ անգիտակից վիճակում դողանապիտը խանգարվածայինում են տեպքում հեղուտներ ավաճիվար պետ չի կա։ Ու կան արդեկաներում գլուկոզայի հաբեր, որոնք նույնպես կարող է ունենալ կետը, այդ դեպքերում նույնպես հաբեր ունեն։ Ուշ կետը կա ունի գլուկոզայի Այսինքն պետք է սպասեք, մինչև շտապօգնություն կա, իսկ շատ երկար սպասելու դեպքում է կարող ուղղորդ ստապօգնություններ տեղ ունենալ այդ ֆոնի վրա, որ անդարձելի, դրա համար ավելի լավ կլինի, որպեսզի գոնե այդ շաքարը կամ կոնֆետը դնեք մի քիչ ավելի ինչ-որ մեկ է մի բան ասեմ, որ այդ հիպոյի ժամանակ, ճիշտ է, եթե ուրիշ բան չլինի ձեռքի տակ, կարելի է շոկոլադ տալ, նաև շոկոլադ, բայց շոկոլադ այդքան շատ հաճելի չի տալ, այդպես ասած, որ բան ճարմեր, որոնք քչացնում են գլուկոզային դանդաղեցում են գլուկոզային, ամենալավ է շշակ կամ կարամել, այդպես կամ շոկոլադը պատ չլինի, որ հեշտ արագ ներծծում։ Ես մի հատ խաղ եմ տալու, մինչև այստեղ խաղացողը։ Չէ, ասեք, նա ինչ ասեց, նա ինչ ասեց, նա ինչ ասեց, նա ինչ ասեց, երեխան ասեն չի եկել գրացանի, ահա ասեն այդ հիվանդանոցը, ուրիշ մեկ ուրիշտը ասեն հետազոտվել, ասեն ինչ շատրակ, բնականաբար այդ խաղը չպետք է լինի, չէ՞։ Հիմա պամենք ոնց իմ անացին, միան ձեզ մոտ հետազոտվելու դեպքում են, չէ՞ ձեռք բերում այդ խաղերը։ Ահա,
բայց խնդրակում դրան է։ Հա, ես քննի նախաձեռնել հիմնական մոտակայքում հիմնական ներողություն Հերմինե ջան, ես մի չեմ այտեմ, ես երաշխարեգործական հիմնական Մուրացյանը հանրապետական միակ դիսկոնսերտ ու ես ձեզ ասեմ ոչ միայն Երևանից մյուս մարզերից այլ նաև Երևաններ ունենք Ղարաբաղից ու Ջավախից ովքեր Մուրացյան են այսինքն եթե ուրիշ տեղ թեկուզ դիագնոզը դրեցին որտեղ ահա դիաբետիկ էլի ոնց է լինի մեկը մեկից են դերում շուտովքան են մեկը մեկից իմանալով այս դայլը դա մենք գործ ունենք էլի բայց եթե մարդ է իրոք այդպես երեխա եղա ով որ այդ քարտից մոտը չունենա այ ես ուղղակի սենց եմ մտածում ծնողական ժողովի ժամանակ պետքա նախ ծնողների հետ զրուցել ինձ միջավայր ոչ թաքցնեմ սուրաբա ոչ չեմ այդ կոմպլեքսավորում եմ որ եթե ժողովի ժամ ունեք ընտանիքում նման խնդիր եթե չեք ուզում բոլորի մոտ եկեք ինձ դասխեքի սահմանին ասեք մենք դեպիատ լինենք որ աստված չանի նման վիճակներում կարողանանք առաջին օգնել բայց ինքնուրույն նաև այսպեսի դեպք ծնողը մենակ դասխեքին ասում խնդրում ա որ ոչ մեկ չի ճասում նա ծածկում նա ճաճակ է հա որ ուղղակի ինքը նորենա միշտ ասում եթե երեքան բաց սկսի ուղղակի եթե ճանապարհ ուշկելի հա ուշկել կետը ինքը քշկուր զուշացնի հա հենց այդ խնդիրները լինում հաստատ ինչի չի կարա Մուրացյանով ճանցնի երեքան որովհետեւ իր մեկ շաքարային դիաբետ է ինքը շատ կարճ լավեն շրջան ունի շատ սուր սկսվում է ու հիմնականում հիվանդները կետոացիդոզի մեջ են հայտնվում այսինքն իրանք պարտադիր ծնողը ուզի թե չուզի պահի թե չպահի երկարացնի թե չէ ինքը մի օր ասենք մի ամիս կամ ինչ որ շուտ ինքը դիմելու է հիվանդանոց կլինի դա պոլիկլինիկա կլինի դա ինչ այլ մասնագիտական ինչ որ հիվանդանոցն է իսկ նրանք հաստատ մանկական տարիքում կետոացիդոզով երեխաների հետ չեն աշխատի ուղարկեն Մուրացյանի հետ Շատ շնորհակալ եմ։ Մի հարցեր կա, ասենք կարելի է որ ասենք ինչ որ որոշակի ճանապարհներ կան, որոնցով ասենք այդ ասենք բարձր տարիքում դիաբետիկի հիվանդություն ասենք կա, շաքարի բանը, արկայությունը, բայց ինչ որ խոտաբույսերով բանով իջացնում են ու անցնում են։ Այսինքն մեծահասակի մասին եք խոսում, եկեք մեծահասակը, այո, մեծահասակը, ասենք 55-ի փոքի տերևն է, փոքի տերևն է։ Ուրեմն ասեմ ու հետո անցնում է, ասենք կարող է իջնում է միջև 6-6 եւ այլն, էլի։ Նախ կարևոր նշանակություն ունի տարիքը, որովհետեւ տարիքի հետ մեր ստակոխանացումը ծնվում է, այլն մեջ գլիկոզային մակարդակի նորմատիվները մի քիչ բարձրանում են։ Բնակ եթե 7-ը կամ 8-ը, ասենք 40 տարեկանում կարելի է անհանգստության պատճառ, այն բան 70-80 տարեկանում 7-8-ը մենք կարող ենք աճփակել դրա վրա։ Նախ առաջինը հետ։ Բացի դրանից կարևոր նշանակություն ունի նաև այլն մեջ գլուկոզային մակարդակ։ Այս եթե շատ բարձր 12-13, ապա դիետոթերապիայով բուժում է սխալը կամ անարդյունավետ է, կախված նրա եւ կախված է նրանից թե նո սկզնական շրջանում երբ որ գալիս է հիվանդը ոչ մեկ միանգամից չի ուղղվում դեպի դեղորայքը դա խոսում ենք մեծահասակների մասին առաջին տիպ դիաբետը ուղիղ ցուցում է ինսուլինոթերապիա մեծահասակներին երբ որ գալիս են սկզնական շրջանում շաքարը արյան մեջ ասենք 10 կամ 8-9 մենք փորձում ենք դիետայով ֆիզիկական ակտիվության ես ասի չէ բուժման առաջի պլանով ֆիզիկական ակտիվության դիետա եթե չի կոմպենսանում դրանից հետո մենք նոր անցնում ենք դեղորայքների իսկ դեղորայքները պետք է
պետք է կոմպենսանա, որովհետև շաքարային դիաբետի ժամանակ այդ քրոնիկ բարդությունների առաջացումը հիմնականում պայմանավորված է գլիկեմիայով, այսինքն նրանից գլյուկոզայի մակարդակով։ Ու այդ նույն անոթի պատի բարակելը, որ դուք ասում եք, ոչ թե անոթի պատը կարելի ասել բարակում է, այլ ինքը ախտահարվում է, ու ինքը ճիշտ վնասվելու հակումներ է մեզ ձեռքերում։ Ու հնարավոր է, եթե գլյուկոզային ժամանակ հետո նորից վերականգնվում, դա կարող է ոչ թե դիաբետ, այլ պարզապես ենթաստամոքսային գեղձի բորբոքում լինի, որի դեպքում ունենք նաև խանգարում, դրա հետևանքով բարձրանալ կամ արտաքին ինչ-որ դեղորայք, ստերոիդներ ընդունելուց նույնպես հնարավոր է, հետո դեղորայքը դադարեցնելուց վերականգնել։ Ու մի բան է, խոտաբույսերը ընդունելուց շատ հաճախ մենք դեռ չգիտենք խոտաբույսերը ինչ մեխանիզմով են ազդում, շատ բան է, որ դեռ բացահայտված չի։ Եվ մի հիվանդին կարող է օգնել այս խոտաբույսը, մյուսին չօգնել։ Դրա համար մենք միանշանակ չենք կարող ասել խոտաբույսերը բուժում է, թե չի բուժում և ինչ ազդեցություն։ Այդ դեպքում պատրաստել ենք նաև կարճ հակիս ինչ-որ ներկայացված դիաբետի մասին, մենք գտանք դասերն հայրենական հիմնադրամն է դա պատրաստել, որ բաժանեք դուք ձեր դասարանի երեխաների, որ իրենք իմանան իրենց ընկերոջի ինչպիսի ճիշտ օգնություն կարելի է ցույց տալ, որպեսզի նման փաստություններից, որոնք կյանքի համար իրոք վտանգավոր է, հիպոգլիկեմիան ինքը կյանքի համար վտանգավոր, րոպեների ընթացքում կարող ենք երեխային կորցնել պրոստը, դրա համար ճիշտ օգնություն ցույց տալով երեխաներին կարող ենք ազատենք էլի այդ փաստություններից։ Շատ շնորհակալ եմ ձեզ, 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 ձեզ